Վեցան ստասա, Անահիտը պատրաստվում է, հեսա դուրս են գալու, ես կոմենտներին էի նայում, երկու հատ կոմենտ կա, ուզում եմ բանավոր պատասխանեմ, որտեվ ես այդքան գրողը չեմ, կոմենտները շատ են այս անգամ էլ, չեմ հասցնում առանց հետ էլ, Ալբերտ Ստեփանյան, Արմեն ջան, լավ կլինի ռուսերեն չխոսեք, եթե Ռուսաստանի հայերի համար եք անում, ավելի լավ է նրանք հայերեն խոսել սովորեն, Ալբերտ ջան, շատ կներես, բայց ես հարցով արդեն ծնգլա հանարեցիք, մեր ալիքը մեծ դռներ ունի, մարդիկ անընդհատ մտնում դուրս են գալի, ամեն նոր մտնող, հենց մտնում է, հլը կողքերը չնայած, իր պարտքն է համարում, մի բան գրի, մի բանով քննադատի, օրինակ մենակ է չի, մեկ էլ գրում են, ինչի երրորդ մաս մինչև հիմա չեք գնացել, դո ոնց չեն գնացել, ունենք playlist-եր, ունենք 3000 հատ վիդեո, մի հատ շուռ եկեք, ես կոմ նայեք, են կոմ նայեք, ես հարցին, պատասխանել եմ երևի մի 50 անգամ, ու նորից գրում են, ես խնդրում եմ ուղղակի, այդ կոմենտը մի գրեք այդ ուղղությամբ, ռուսերենը եղել է կիրակի օրերը, ես վերևի հարևանն եմ, կիրակի օրերը եղել է ու ըլնելու է, ու ես ասել եմ մի քանի անգամ, եթե անգլերեն իմանայինք, մի օր էլ անգլերեն կանեինք, ու շատ կներեք, ձեզ ոչ մեկին չենք լսելու, ձեր կարծիքը այդ հարցում, մեզ հետաքրքիր չի, որտեւ մենք ունենք ստույգ մեր կարծիքը, ու գիտենք մեր անելիքը, այդ հարցը բրցանք, սենց ջղային ձևի, երկրորդ հարցը, որ այս խայտառակությունը, Կարինե ովա Ղարիբյան, հա Ղարիբյան, Կարինե Ղարիբյանն է գրել, որ այս խայտառակությունը չքցեիք չեր լինի, ամոթա էլի, ու բացատրումա մյուսում, աղբի մասին էր խոսքս, Կարինե ջան, եթե ձեզ ամոթա, էդ արդեն լավա, ուրեմն հույս կա, որ այդ խայտառակությունը կվերանա, որտև մարդկանց ամոթ է դրա համար, ու ես շատ լավա, որ ամոթ է, հիմա երկրորդը, ինձ համար 100%, կարծում եմ Անահիտն էլ կհամաձայնվի ինձ հետ, մեր, ընդեղից գորում է երկիր, մեր գործի մեջ ամոթը մեզ համար, կլնի այն դեպքում, եթե մեր վիզիոները նայած մարդը գա Երևան, ու մեր ցույց տված քաղաքից հիաստափվի, այսինքն մենք օբյեկտիվ ցույց տված չլնենք, այդ է կլինի իսկապես մեզ համար ամոթ, բրցավ ընցուրտը, հայեր, ես Անահիտը պրցնի ու դու զգանք։ Ողջույն։ Ողջույն։ Հունիսի 29-ը, հետ օրը շփոթ էլ չի լինի, նկատում եք չեմ արցնում Անահիտին, են խունք չեն վառում, չէ, գերեզմանացին, ինչ ու շատ ածուխը, հա, Հունիսի 29-ը, 6:25 րոպե, ինչքան սիրուն շորուն էինք հականք, գնում ենք մեր տղայի ծնունդին, մի բան ասեմ չեք հավատա, հայր, այսօր ժամը 4-ին գիշերվա եկել են, մի անգամ էլ են աղբը թափել, բայց մեր հարևանությունը ինչքան շատ են թափում, այնքան շատ են լցնում, տենակով ում կկրի այդ հարցում, ուրեմն ծնունդը կոմպլեքսի մոտ է, Կարեն Դեմիրճյանի անվան հսկական, Էլգարդեն, հա, ես էլ Էլգրեկո էի ուզում ասի, Էլգարդեն, մենց որ արդից կոգտվենք, մենք հիմա մի քիչ շուտ ենք գնում, մեզ ութին են կանչել, ու մի հատ էլ կոմպլեքսը կնայենք ինչ վիճակի է, ոնց է, ու մեն տվեով է սեփական աշնորը, եթե կարանանք ընդ մարդելն է, հետել կիմանանք, պոկվանք, պոկվանք ընչ։ Սլացանք։ Սլացանք։ Ես է շուրի մոստելա։ Ես մեր ծանություն է։ Արդեն ծանոց շներել ունենք Աբովյանի վրա, հա, բնակարանով, բանով, ես հայատ նուվե այդ խաչները գնա,
կտրեցինք Սայատ նորապողոցը, Պողոտան։ Ու Թումանյանով կթեքվենք։ Ու թեքվում ենք Թումանյան։ Տերյան փողոցը կտրեցինք, դրանք ստեղ ելույթ էինք ունենում, այսօր ժողովուրդը չկա, այս հյուսիսային ժողովուրդը, Աշտոց փողոցը, Պուշկին փողոցը, կտրում ենք, Կարինին ենք հիշում, ողջույն, ողջույն Կարին, այս բաննա դուրս գալու է քանդում են, այստեղ ինչ որ ուրիշ բան են բացել սարքում, հա, հիմ Յունիբանկի են անշրջ շենքը, Աշտոցը պրծավ, ստեր գետնյայով մտանք, դուրս եկանք, ենքանք կշեցինք, ենքանք խծանման մեջ, Հաղթանակի կամուրջը անցանք, կանյակի գործարան ու Աթենքի փողոց, Մուրը ահլանա է։ Հա, այս են չինական բաննա։ Պատուանը ծածկի էլի, հա։ Ավտոբուսնա։ Ես դավում է իմ մոտի բնակելի հեսկա շենքը, ես արդեն երեկոյին մոտեցող երկինք։ Բայց դես ամպեր են, ինչ որ գոյացեք։ Հա, թաղապետարանը լավ չի աշխատում էլի։ Այսել դանմա գարդեն, գարդեն մոլ, առևտուրը տժումա, տնվեք իշկան մեկին որ։ Մտանք համալիրի այգիները, հետ գնանք համալիր, հետո հետ կգանք էլ գարդենը, անցանք հիմա արդեն։ Եկեք մեքենայով ինչքան հնարավոր է պտտվենք։ Այստեղ պարքինգ կա։ Սա երևի համալիր պարկինգ։ Հա, այնտեղ արդեն փակ է ճանապարհը, պետք է այստեղ կանգնենք, ուզենք, չուզենք, լավ, այստեղ սենց մի հատ, ինչ է, չգիտեմ, լողավազանա, թե ինչ է։ Չէ, դες քարերը, որ ծորդրած է, երևի այսպես ջուրը հոսում էր, էլի։ Կարծես։ Հա, դեպի այս կողմ։ Հետաքիր են քարերը դրած անհասկանալին ես, հա, ալիքի նման է դրած էլ է, ես աշենքը, ես շենքը ուրեմն գնեցին մի մոմենտ, բամո կար, Մոսկվայում էին իրանք, կոչում էր բամո, չորս եղբայրին, գնեցին ահակին ջանք թափեցին, վերանորոգեցին, մենք էլ էինք ստեղ աշխատանքներ կատարում, հետո ինչ-որ չգիտեմ ինչ եղավ, կարծում եմ ինչ-որ քաղաքական նկատառումներով չհավանեցին իրանց, ասենք Արտաշես Գեղամայանին էին մի մոմենտ սատարում, հետո չգիտեմ ինչ, ոչմ, նալոգովյով բանով կարծում արդկեց չվճարելու համար, ձերներից վերսեցին, տվեցին պաշտպանության նախարարությանը։
Իսկ հիմա էլի պաշտպանության նախարարությանն է, թե չէ, չեմ անում։ Ընդ որում շատ մեծ ջանքեր ու ծախսեր գործադրեցին, այդ սառցադաշտը սարքեցին, շատ թանկ էր, ինչ-որ Լենինգրադից բանից մասնագետներ բերեցին։ Մի խոսքով այդ մարդկանց տենց ստացվեց։ Մի եղբայրն էր մահացավ, չէ՞։ Մի եղբայրը Մոսկվայում սպանեցին, երկու ախպեր երկորակ էին, նրանցից մեկին տենց շատ վատ ձևով սպանեցին, մեծ ինչ մսավաճարի դանակով, ինչ պատմություն։ Հիմա որտեղ են եղբայրները, ինչ են անում, տեղեր չեն։ Մարտունեցին, հա։ Անկեղծ ասած, իրանք էլ ահագին վերջում բանվորներին չվճարեցին, դժգոհություն և այլն, և այլն։ Մի խոսքով կիսամութ պատմություն։ Բայց որ այդ մարդիկ շատ մեծ տեղ գործեր արեցին, այդ ես ինքս ականատես էի։ Ներառյալ այդ սառցադաշտը երկը, ահագին թանկ էր։ Այստեղ գալիս են կողմ են գնում, ինչ կա են կողմ է, այդ էքիրը են մեքենայից էլ են մարդիկ դուս եկան։ Այս կողմ առնում։ Հա, այդ ուղությամբ գնացին։ Ինձ թվում ասենց գալիս է միանում ահամբանին։ Այն ծիծեռնակավերթին էր։ Համալիրին, այ կարող է, գիտես ճիշտ ես ասում, ստեղից երևի գնում է դեպի ինձ։ Հենց չեն գնա այդ տարածքները։ Հա, հենա էլի ուշքան ծիծեռնական վերթին։ Դե հա, ստեղից մոտիկ է իրեն, ոչ-ոտով գնանք, մեզ արդեն մի 15 րոպե է մնացը։ Ինչ մեզ Դավիթը, որ փոքր էր ծնունդ էր գնում, ափալ-թափալ նվերը բանը հավաքում էր, ասի Դավիթ, ինչ ա եղել, ասես, սկիզբը ժամը 7-ին ա, վերևի հարևանի երեխու ծնունդն էր։ Ես լավ երեխա էր, չէ՞։ Դավիթը հոյակապ, հիմա էլ ա շատ լավ երեխա մեզ համար։ Դե լավ, հա, հիմա մեծացել ա, բայց մեկը մեր երեխան ա։ Ոնց որ Երևանը փոխվեց, նզել տղետ։ Լավ էր, մի սկսի հանու է։ Հատակ եմ անում, գնացինք։ Սատերին լավ էլ, որդե ուզում թռնում են։ Զգում ես ընդեղ կարմրել ա երկինքը։ Այս են պրակատի բաներն ա, գիտես անայդ։ Այս է երկինքը ցույց կտան։ Բայց այդ անընդհատ ցույց է վերցրին։ Վրդագույն երկինքը։ Այս սրավնով են եկել հետաքրքիր այստեղ կենտրոնից։